Մաղթալայի Սուրբ Աստվածածին վանքը Կովկասում Աստվածամոր անունը կրող ամենամեծ վանքն է, եւ Ախթալայի Սուրբ Աստվածածին վանք այցելում են առաջի պատճառը որմնանկարների համար, իսկ երկրորդը, որ Աստվածամոր անունը կրող է եւ դարերով այն զույգերը, ովքեր երեխաներ չեն կարողացել ունենալ, ուխտի են գալիս այս եկեղեցի։ Եւ տարեց տարի Ախթալայի Սուրբ Աստվածածին վանք տուրիստների, զբոսաշրջիկների քանակը ավելանում է։ Ճանապարհը լավ վիճակում չէր գտնվում, մեղմ ասած, ոչ միայն հիմնանորոգվում է, այլ նաև վերանորոգվում է, ժայռաթափումներ, լայնացումներ, ջրային խողովակների վերանորոգումներ, ճեմուղու, այսպես ասած, կառուցում եւ տարբեր նաև ծրագրեր։